Այս օր նվագեց Արսեն Հովանեսյանը ձեր համար այս կանալի հեղինակը։ Ոչ, իսկ իման, այսինքն օպերատորի անունը ոչ հայտնի չի։ Նա կնկար նվագի նաև ուրիշ երգ։ Առաջին երգը դա Պիրատը Կարիբի մոյե ֆիլմից է, մի մաս։ Հիմա ուրիշ կնվագի։ Սա երկրորդն է, իսկ հիմա կնավագեմ երրորդը։ Նա նվագեց երկրորդը, իսկ հիմա պատրաստում է երրորդին։ Երրորդ երգը նշլացուցիչ է։ Ինձ դուր եկան այս օպերատորից դուր եկան այս երգերի առաջինը և երկրորդը։ Երրորդը այդքան դուր չեկավ, սակայն նրան դուր եկավ։ Երրորդ, Գորոդ Գերոյ։ Արսեն Հովանեսյանը։ Հաջողություն։ Եվ դերեք լայք։ Լայքեր, պատպիշիս ես նկանալ, իստացի։